Երևանի ռեսպուբլիկական ստադիոնում տեղի ունեցավ այս տարվա առաջին միջազգային ընկերական հանդիպումը։ Ուշադրություններով եւ թարմ ծաղկեփնջերով դիմավորեցին միմյանց Միացյալ Արաբական Ռեսպուբլիկայի Ալեփ քաղաքի վասպուրական եւ Լենինականի Շիրակ ֆուտբոլային թիմերը։ Խաղը սկսվեց թիմերի փոխադարձ գրողներով։ Համար ու լարված պայքարից հետո հաշիվը բացեցին հյուրերը։ Լենինականցիները անցան հակագրողների։ Չնայած հյուրերը դիմադրում էին ամբողջ ճակատով, նրանց չհաջողվեց ավելացնել հաշիվը։ Շիրակցիները ցուցադրեցին խաղի բարձր վարպետություն և այս հետաքրքիր խաղը շահեցին 2-1 հաշվով։